թե ոլորտին աջակցելու տարբեր ծրագրեր ունի պետությունը, բայց դրան քիմնականում կարճաժամկետ է։ Այսօրվա գործադիրինի ստում բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարը ներկայացրեց պետական աջակցության երկարաժամկետ մեծ փաթեթ, որը կգործի ոչ միայն 2032 թվականը։ Այստեղ մենք մտադիր ենք ոչ միայն 30 հոկանոց հաստորեն ստարտափներին առաջարկել 100% վերադարձ եկամտահարկի աշխատաշուկա նոր մուտք գործող աշխատակիցների mass-ով Աշխատանքային миգրանտների դեպքում ըստ նախարարի նախatasվում է եկամտահարկի 50% վերադարձ փոքր ստարտափ ընկերությունների դեպքում 1 ռամցիայի համար 50% դոքոս, իսկ 30-1 եւ ավելի աշխատգից ունեցողների համար 25% վերադարձ կլինի Գիտահետազոտական աշխատանքում ներգրավված աշխատգիցների եկամտահարկը 20-ից քիչնի -20 10% ֆինանսների նախարարը հավելեց, քանի որ կառավարության ծրագրով նպատակ ունեն չարգել գործ զարգտունությունը եւ նոր արտոնություն չտալ, ոստի սա արտոնություն չէ, այլ աջակցություն է ոլորտին։ Ոճի թե մենք եկամտահարկը 20%-ից իջեցնում ենք 10%-ի, այլ մենք մեր տնտեսվարողներին ասում ենք, որ եթե դուք ներդրումներ կատարեք կրթության մեջ, ապա մենք կվճարենք այդ ճափով ծեր աշխատակիցների կրթության ծախսը։ Էկոնոմիկայի նախարարությունն էլ հաշվել է Հայաստանում 270 բնակավայր, որտեղ ավելի ինտենսիվ է կարկուտ տեղում։ Վնասը նվազագույնին հասցնելու համար օրենքում փոփոխություն առաջարկեցին էկոնոմիկայի նախարարը, ասած փոքր տնտեսվարողներին առաջարկում է կարկտա աջտպան ցանցեր տեղադրել։ Բացի գործող աջակցության վարկային ծառիչից փոքր գյուղացիական նստուների համար կիրառել նաև ծախսերի մասնակի փոխածման ծառիչ այս 270 համայնքներում։ 0.3 հեկտար տարածքում կօկտոպաշմանց ցանցերի ներդրման համար։ Գործադիրը քննարկեց նաև օտարերկրյա պետություներում կազմակերպված եւ հայաստանի օրենքով սահմանված համապատասխան լիցենզիա ունեցող կազմակերպությունների ինտերնետ շահումով խաղերին, վիճակախաղերին մասնակցության այդ կայքերը արգելափակելու մանրամասները։ Ձգուցողն ասաց՝ նպատակը քաղաքացիներին վտանգներից պաշտպանելն է։ Ռիսկերը նաև կառավարելու համար եւ օտարերկրյա պետություններում գործ որ այսպիսի կայքերը, որոնք դուրս են մեր ղեկավարումների շրջանից, պետք է համանապակվեն։ Պետք է շատ հետևողական լինել, որ շրջանցման մեխանիզմեր չլինեն։ 51 հartz կար գործադիրի սեղանին միան 3-ը զեկուցված բոլոր հարցերին կառավարության անդամները կողմնքավարեցին։